պաշտոնական Թբիլիսին հանդես կգա հայտարարությամբ։ Երբ։ Հստակ ժամկետներ չեն հայտնել, ասեն 10 րոպե հնարավոր է, նաև հնարավոր է 2 օր, հստակ ժամկետներ ասեցին, որ չեն կարող հայտնել, բայց որ խոստացան պաշտոնական Թբիլիսին հանդես գա հայտարարությամբ, հարցին լուծում, բացատրություն, թե կոնկրետ ինչ հայտարարություն, ինչ որոշում, դա դեռ ոչ մեկ, նույնիսկ իրանք տեղյակ չեն, իրանք դիմել են պաշտոնական Թբիլիսին, հիմա իրանք ոնց որ եւ մենք ակնկալում են այնտեղից պատասխան։ Այսօր են դիմել։ Այո, իրենք արդեն դիմել են ու սպասում են պատասխանների։ Ձեզ ասացին, որ իրենք այսօր են խնդրից տեղեկացել, որովհետև անցած շաբաթ խորհրդարանում արդեն քննարկվում էր։ Դրա նախորդ օրը ամեն դեպքում երևի իրենք հստակ տեղեկացված չէին եղել կամ երևի լրջությունը այդ աստիճան չէին պատկերացնում։